մարդիկ պիտի իմանան ինչ վտանգներ կան։ Դու իմացիր, եթե դու գիտես ինչ վտանգ կա, եթե դու գիտես դա իրանից ինչ ա ներկայացնում, ինչ կարող ա լինի, եթե դու գիտես կառավարման մարմինները քո հարազատ ինչ են անում քեզ պաշտպանելու համար իր բոլոր ստորաբաժանումներով, և դու ինչ պիտի անես քո վարկականունը, դու երբեք խուճապի չես մատնարի։ Իսկ երբ որ թաքնվում ես գիտելիքից, թաքնվում ես հմտությունից, Աստված մի բան կանի կամ ինչ որ լինելու ա կլինի, դա դատապարտվածություն է, որը հեռանկար չունի։ Ինչը որ դժվարին է, հնարավոր է անել հենց հիմա, ինչը որ անհնարին է, դրա համար որոշ ժամանակ կպահանջվի։ Եվ սա ոնց որ կյանքի հիմնական այսպես ուղենիշ, որտեղ անհնար ոչ մի բան չկա կյանքում։ Արդեն երբ որ 9-րդ դասարան մասնավորապես 10-րդ, ես ինձ համար հստակ որոշած ունեի, որ ես պիտի գնամ բանասիրական, որ ես պիտի գրող դառնամ, որ ես պիտի դետեկտիվ գրեմ, որ ես պիտի իրավական ասպարեզի, լրատվության ասպարեզում աշխատեմ, և նույնիսկ այդ քրեական աշխարհի պատմությունը, ընդհանրապես հանցագործությունների առաջացման մասին այդ ուղղությամբ պիտի աշխատեմ, և ինձ համար այսպես երազանք էր մարդի և օրենք հաղորդումը հեռուստատեսության, որ տրվում էր, ես մտածել որ կավարտեմ ու կգնամ մարդի և օրենք խմբագրությունում աշխատելու։ Ես հիշում եմ մեր վերջին զանգի ժամանակ, հերթով խոսեցնում էի իմ դասարանցիներին, դու ինչ ես դառնալու, դու ինչ ես դառնալու, դու ինչ ես դառնալու, և վերջինը այդ կասետը, որ հետո լսում էինք անընդհատ, վերջինը ես էի, ես ասում էի, որ ես դառնալու եմ ճանաչված լրագրող, և ամբողջ աշխարհը պատկանելու է ինձ, այդտեղ կասետը պրծում։ Ես բոլորով ինչ էի պատկերացնում, որ ես կարող եմ ոստիկան դառնամ, դա իմ ծրագրերի մեջ չէր մտնում։ Ես նույնիսկ, երբ որ ստեղծագործական, երբ որ ես գրում էի պատմվածքներ, էի գրում դետեկտիվ, այնքան խելոք էի, որ ես մտածում էի, որպեսի ավելի ճշմարիտ, ճշգրիտ և այլը, պետք է անպայման բերդ նստել, ներսից ուսումնասիրել։ Մարդ աշխարհ է գալիս ոչ թե տանջվելու, տարապելու, անպայման ցավը, ողբերգությունը իր մեջ կրելու, այլ այս կյանքը վայելելու, այս կյանքի ըմբոշխնելու ամեն ինչ, և ամենակարևորը երջանիկ լինելու, ամենակարևորը երազանք ունենալու և այդ երազանքին հասնելու, այ այս կարևոր միշտ, ասինքն ինչ որ ինձ պակասել է, ես ուզում եմ, որ հիմա մեր երիտասարդությունը ունենա ֆինանսական կրթություն և լավատեսություն, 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 այսինքն ինչ իրավիճակ էլ լինի, դու հասկանաս և գիտակցես, որ Աստված քեզ այս աշխարհ որ բերել է, ուրեմն դու առաքելություն ունես, եղբայր բարի եղիր քո առաքելությունն իրականացնել, նախ հասկացիր ով ես դու, ինչ ես եկել այս աշխարհ, հետո իրականացրու քո առաքելությունը և հաստատ երջանիկ կլինես։ Ամեն մի փուլ ունի ձեռքբերման իր հաճույքը, ասենք երբ որ ես ընդունում էի համալսարան, երբ որ մի տեղի համար 25 հոգի էր, և առաջին տարին չընդունվեցի, որովհետև շարադրությունս ազատ թեմայով էր գրել, թեմա ինչ էր առնչվում, դրա համար կտրվեցի։ Երկրորդ տարին արդեն պետք էր գրել, ես զարմանալի բան ասեմ, շարադրությունս, որը գրել եմ և ընդունվել եմ, հիմա անգիր հիշում եմ, Վերք Հայաստանին էր դա, և աղասու կերպարներ, և ասենք երկու տողով ասեմ, ասենք շարադրությունը, դուք հասկացեք, որ ով կարող էր դրան հինգ չնշանակել, հա, Վերք Հայաստանին հայնոր գրականության առաջին վեպներ, մի բացառիկ և բացարձակ երևույթ, և բովանդակությամբ, և լեզվով, և ժանրով, կյանքի լայն ու խորը ընդգրկումը, թեմատիկայի հրատապությունը և կենսականությունը, առաջավոր դեմոկրատական հայացներով հագեցած լինելն ու գեղարվեստական բարձր վարպետությունը Վերքի բնորոշ հատկանիշներն են, դրանցով նա նորուղի բացեց հայ գրականության զարգացմանը,
զարգացման համար եւ լուսավորեց այդ օրին։ Վերքաստերին հայնոր լավ բավական։ Կարևորագույն մի, այսպես կյանքի ուղենիշ սահմանվեց երկրաշարժից հետո, մարդկանց բացատրել, զգուշացնել, ահազանգել, ինչ վտանգներ կան, դրանցից ինչ ռիսկեր են լինում եւ ինչպես կարելի է պայքարել հրդեհների դեմ, տարբեր տեսակի բնական տեխնացին աղետների, ինչպես առաջին օգնություն ցույց տալ, ինչպես կորով դասիրակել, ինչպես դրական տրամադրություն ունենալ, ինչպես բարի լինել, ինչպես սրանք փոխկապակցված, որովհետեւ առանց բարության, առանց լավ տրամադրության, առանց դուք ինքներդ գիտեք, ասենք նախանց ու չար մարդիկ ինչքան ծանր են ապրում։ Պարգելի հեռուստադիտողներ, քիչ հետո Շահումյանն է, մենք գտնվում ենք բնության գեղատեսի լանդուններից մեկը, ձեր ուշադրությանը ներկայացնում մի լճակ, իսկ լճակի շուրջը այսօր բադերի և կարապների փոխարեն մի խումբ սպաներ, կադրում սպաներ։ Հետո սկսվեց շարժումը, անցյալ հրաբեր և սկսեցի աշխատել ժամանակ գոտիներում, Ղարաբաղում, Շահումյանում, Գետաշենում և այդ ժամանակ ինձ MVD-ից խնդրեցին, որ ես գնամ և այնտեղ լրատվական ծառայությունում աշխատեմ, իսկ այդպիսի ծառայություն չկար, կար մի տեսուչի տեղ։ Այդ ժամանակ սկսվել էր այսպես խառը իրավիճակ, էր քաոս, եթե հիշում եք այդ տարիներին ոստիկաններին մեքենաները շուր էին տալիս, հետապնդում էին, ոստիկանների մեծ մասը համազգես չէր հագնում և այդ պայմաններում ստեղծվեց 02-ը։ Հոկտեմբերի 18-ին գիշերը խորհրդային շրջանի ներքին գործերի բաժնիկից պահպանության բաժնում Տագնապի ազդանշան ստացվեց համար 520 կոմիսիոն խանութի։ Միլիցիայի աշխատակիցները շտապ մեկնեցին դեպքի վայր։ Մի տեսուչից սկսվեց և հետո բաժին, վարչություն, 02 հաղորդաշար, 02 թերթ, 02 ռադիոհաղորդում, այդ 02-ների շարքից և իհարկե վարկած շաբաթաթերթը և միակ բանը, որ այդտեղից ինձ մնաց կիսատ, դա դետեկտիվի թատրոնն էր, որ կյանքի չկոչվեց, իսկ մնացածը շարունակվում։ Ներքին գործերի Երևանի վարչության քրեական հետախուզության բաժնում ստեղծվել է նոր ստորաբաժանում, օպերատիվ որոնողական բաժանմունք, որի պետն է Յուրի Ղազարյանը։ Գելբաջարի կողմից թափանցելով Հայաստան, ավտոմատներով ու նռնակներով զինված օմոնականները նախ պատանդ էին վերցրել Սոտ գյուղի 3 բնակիչների, նրանց տանը հագուստափոխվելով, պատանդներին ու ահաբեկելով ու նրանց օգնությամբ հասել էին Վարդենիս կայարան։ Հպարտ եմ, որ ոստիկանության հեղինակության բարձրացման գործում ունեցել եմ դեր և պատերազմում, և պաշտպանության նախարարության լրատվական ծառայության ստեղծման գործում, և արտակարգ իրավիճակների նախարարության և լրատվական ծառայության, և ընդհանրապես նախարարության կայացման գործում։ Լրաբերում կինոյով էինք աշխատում, երբ որ թռնում ես Գետաշեն, Գետաշենից գալիս, ապրայվկա են անում ես ժապավենը, հետո դու մոնտաժ ես անում, կպցնում իրար ու նորից թռնում, որ արդեն հաջորդ օրը գալիս և անընդհատ այդ նույնը մեքենայով, ուղաթիռով ու ամեն օր մի նոր տեղից, մի նոր հոգս, մի նոր ցավ, մի նոր հույս, մի նոր լույս։ Հիմա ովքեր են այդտեղ։ Ես թուրքական, հետո ես ադրբեջանական ասկեպար գյուղն է, ասկեպար, որի մեջ մին ես մոմենտին կան բրոնե տրանսպորտյորներ, տանկեր, որոնք խփում են մեր ուղղաթիռների։ Ինչպես երեք հաղորդեցինք, Գետաշեն տրավ ուղղաթիռ 22 ուղևորներով, այսօր նույնպես ուղևորներով բռնված ուղղաթիռը տրավ Գետաշեն, բայց եղանակի վատ լինելու պատճառով չկարողացավ վայրէջ կատարել։ Այսօր ժամը 16-ին հանդիպում էր նշանակվել Գետաշենի ենթաշրջանի բնակիչների հանդիպում էր նշանակվել հաղթանակի զբոսայգում։ Իմ զրուցակիցներից ներկայացնեմ մեկին, Գետաշենի ամեն օր հաղորդում էինք տալիս երկու հոգով,
ես եւ Արամ Օվսիսյանը, որ հիմա գնդապետ Արամ Օվսիսյանը հիմա էլի 02-ում է։ Նա ինձ օգնեց նաեւ, որ մենք միասին արտակարգ իրավիճակների վարչության լրատվական ծառայությունը ստեղծենք, արտակարգ թերթը ստեղծենք եւ ամենաերանելի պահերն էին, երբ որ հերոստատեսության մեջ դուք պատկերացրեք, որ ոչ դիակ ցույց տալ, ոչ տխուր բաներ չկար։ Եվ ասենք ինձ համար շատ հաճելի էր, որ մարդկանց խոսեցնում էին եւ ոնց որ նոր բան լիներ, յուրաքանչյուրին ստիպում էին, որ մի ուղերձ հղի իր կնոջը, իր երեխային, իր հարազատին, ում ուզում է։ Ծրագրերն ու մտահղացումները շատ են, կառուցվում են կամուրջներ, յետի գլաքարն օգտագործվում է որպես շինանյութ։ Մեծ է նաեւ ժողովրդի հավատը շրջանի այսօրվա և ապագայի նկատմամբ։ Բոլոր լրագրողներին, բոլոր այն մարդկանց, ովքեր հետը շփվում են, ասում եմ, ինչ դեպք էլ որ լուսաբանելիս լինեք, անպայման հիշեք, որ ձեր դիմաց ձեր մայրն է, ձեր քույրը, ձեր երեխան, և ինչ կուզենաք իրեն ասել, ինչի մասին էլ խոսեք, ներարկեք լավատեսություն, ներարկեք կյանքի նկատմամբ սեր, և ամենակարևորը, մի վնասեք։ Կա, երբ որ դու ռեալ զգում ես մահվան վտանգը, եւ ամենակարևոր բանը այն նաեւ, որ հարցում են ինչ անենք, երբ որ վախենում են, շատ շատ է օգնում խորը շունչ քաշելը, անպայման խորը շունչ քաշելը, դա որպես առաջին օգնության բան, հենց չհաղթարեցիր վախը, դու պարտված ես։ Շարունակում է ուժգին հետնակոծությունը երկու կողմից եւ մեր զինվորները սպասում են հարմար պահին վճռական գործողությունների դիմելու համար։ Մեր կողմից փառք Աստծո զոհեր վիրավորներ առաջին չկան։ Դենա, դես գուշը։ Ես էլ նիղթ։ Ես բարով պայք։ Դու իմ ծերնես իմ ոգի, իմ լավ, իմ անգի։ Դու իմ ծերնես իմ ոգի, իմ լավ, իմ անգի։ Ինչպես կասեին մարզական կամ մարտական լրագրողները, տիրում է հարաբերական ամբողջ։ Թշնամից գալով հայկական զենքի և բացքի ուժը, կարծես մի փոքր ժամանակով լռել է, բայց հիմա քիչ հետո կրկին արկեր կգան, որը որոշ անհանգստություն կպատճառի մեզ։ 90 թվականի մարտի 28-ին առաջին անգամ Շահումյանում էր Հյուսիսային Ղարաբաղում, ուղաթիռը երբ որ կրակեցին ուղաթիռի վրա, եւ նա անկավ, երբ որ ուղաթիռը արդեն գլխապտույտ ընկնելուց հետո այսպես պտտվելով գնում էր, եւ ես ինձ համար ձևակերպում էի, թե ինչ ձևով պիտի կայանա իմ մահը, որտեվ ես ինքս ձևակերպած ունեի բոլոր վթարներին, որ տեղի ունենում կյանքի հետ անհամատեղելի վնասված, կամ ինչ-որ սուր բան կխցկվի, կամ ինչ-որ բան կճմլվի, կամ ինչ-որ այդ մասնավորապես այդ շարժական աստիճանները, որի հետ ես պայքարի մեջ էի, որ ինձ չվնասի, եւ վերջին պահն էր, որ արդեն մի երկու պտույտ էլ կար, որ գնար, մեկ էլ իմ աչքի առաջ եկան վիդեո կադրեր, բայց իրենք ֆոտո կադրեր էին, այսպես կինոժապավենի նման ֆոտո կադրեր էին, բոլոր այն կանայք ու աղջիկները, ովքեր իմ կյանքում հետաքրքրություն էին ներկայացրել, այդ կադրերը եկան ու գնացին։ Thank you.
փոքր ժամանակ էր ինձ համար շատ մեծ հերոս էր Սպարտակը, շատ։ Եվ ես զարմանում էի, որ եթե Սպարտակը, որ այսքան մեծ քայլ արել, այսքան մեծ շարժում արել, պատմության գրքում 4 տող բանա լինելու։ Բանի կար է գրիքան, այդ ինչ ես անելու, որ քո մասին մի 2 տող ավել գրեն, ու միշտ նեղվում է, էլի, որ ոնց է լինելու։ Մենք հերոսի կարիք ունենք, մենք պիտի ինչ-որ բանով դասիրակվենք, այսինքն ինչ-որ ուղեցրից ինչ-որ բան ունենք շեղված, շատ կարևոր է վերադառնալ մեզ, և Մայր Թերեզային, որ հարցնում են, ասում են, ինչ անեմ, որ աշխարհը փրկեմ, ասում է, գնա սիրի քո կնոջը, ամեն մեկը թող իր հարազատին, մտերիմին, իր շրջապատին սիրի, ինքը իրան սիրի, ինքը հարգի իրեն, իրեն բարձացնի, և այս սերը արդեն կտարածվի ու կլինի բոլորին։ Եվ մյուս կարևոր խնդիրն է, որ ամեն մեկը զբաղվի իր գործով, սիրի գործը։ Ես օրինակ իմ գործը սիրում եմ, ուշքս գնում է իմ գործի համար, և յուրաքանչյուր մարդ էլ, երբ իր ոլորտում սիրի իր գործը, սիրով անի իր գործը, և այդ գործը մինչև վերջ անի, ինչ-որ բան կծաղկի էլ, ինչ-որ բան կփոխվի, և իրար հետ մրցակցություն կունենանք, առողջ մրցակցություն, և կուզենանք ինչ-որ նվաճում ունենալ, և այ մեր երկրին դա է պակասում։ Մենք ուսումնասիրեցինք և տեսանք, ուրիշ շատ վտանգներ էլ կան, որոնք ավելի շատ, հա, այստեղ կենցաղը ձեզնից ավելի շատ զոհեր է խլում, քան բնակել ու տեխնացին աղետները միասին վերցրած։ Եվ շատ կարևոր է, որ մարդիկ իմանան դրանց մասին, պատրաստ լինեն, ոչ թե բոլորը ասենք աչալուրջ կա, ուղղակի իրազե գիտակից իմացող մարդը շատ ավելի ինքնավստահ ու երջանիկ է ապրում։ Այսօրվա վիճակով այ արտակարգ ալիքի հիմնական այսպես ուղենիշը և բոլորին համախմբելու մի դրոշի տակ, մի գաղափարի շուրջ այնը, որ մենք հասկանանք, գիտակցենք, ականջներիցս ով անենք։ Մեր ազգային անվտանգության ռազմավարության մեջ երկու հիմնական մարտահրավեր նշված են՝ երկրաշարժը և պատերազմը։ Եվ հենց այնպես ականջի հետև գցել այն դեպքում, երբ որ քո պատրաստվածությունից, քո դիմականությունից կախված է քո ընտանիքի, քո երեխեքի ճակատագիրը, ես ազգի մասին եմ ասում, պետության, մարզի, համայնքի, կազմակերպության, հա, չէ՞ որ ամեն մի ղեկավար, ամեն մի ընտանիքի ղեկավար դրա ըստ օրենքի քաղպաշտպանության պետն է հանդիսանում։ Դու պարտավոր ես պարզապես նրանց անվտանգությունը ապահովել։ Արտակարգ ալիքի կարևոր գաղափարախոսության կարևոր հատվածներից մեկն է այնա, թե մենք ինչ քաղաքացի ենք դաստիարակում, այսինքն մարդ, որը լինի իրազեկ ու գրագետ, որը լինի կարողունակ, որը բարոյական արժեքները այն համամարդկային արժեքների վրա հենվի, և որը կարողանա երջանիկ լինել, որը հասկանա, որ տալը շատ ավելի մեծ երջանկություն, այսքան խլելը։ Հիմա հիշեցնեմ, որ ընդհանրապես անվտանգության հարցում մանրուքներ չկան, իսկ նրանք, ովքեր դրանց վերաբերում են անվտանգության խնդիրների որպես մանրուքներ, ունենում են շատ մեծ հիմնախնդիրներ։ Հետևեք մեզ ու մենք կօգնենք ձեզ լինել իրազեկ ու պաշտպանված։ Ցտեսություն։